Ասեք այս հինգ արտահայտությունները ինքներդ ձեզ ամեն օր հայլուն նայելով, եւ դուք ձեզ այլ կերպ եք զգալու, եւ սա կփոխի ձեր կարգավիճակը։ Իրադարձությունները ձեր կյանքում։ Առաջին։ Ես համաձայն եմ այն ամենի հետ, ինչ ինձ հետ պատահել է։ Ծնողների, կարգավիճակի, ծննդավայրի, ամեն ինչին համաձայն եմ։ Երկրորդ։ Ես բոլոր մարդկանց ընդունում եմ այնպիսին, ինչպիսին որ կան, ինչպիսին որ ստեղծել է Բարձրյալը։ Ես ընդունում եմ, ինչ էլ որ ասի եւ ինչ էլ որ լինի։ Ես ընդունում եմ։ Երրորդ։ Շնորհակալ եմ այն ամենի համար, ինչ ունեմ՝ հագուստ, սնունդ, ծածկ գլխիս վերևում, որ կարողանում եմ տեսնել, լսել, զգալ, մտածել, ծնողներիս համար շնորհակալ եմ։ Չորրորդ։ Ես մտադիր եմ հասնել այս բանին։ Ես մտադիր եմ գնալ այստեղ, այնտեղ։ Ես մտադիր եմ դառնալ այսպիսին։ Հինգերորդ։ Ես պատրաստ եմ գնալ իմ ուղիով։ Բարձրյալ, ուղղորդիր ինձ։ Ես պատրաստ եմ։ Ես պատրաստ եմ անցնել ճանապարհս։ Սա շատ կարևոր արտահայտություն է։ Եթե սա կրկնեք, որոշ ժամանակ անց կզգաք փոփոխությունները, կզգաք այլ կարգավիճակ։ Ձեր հոգին կսկսի արթնանալ, կուժեղանա կապը ողջ աշխարհի հետ, եւ ձեր կյանքը կդառնա էլ ավելի լավը։